Orizonul șarunac mea așhatan că barev zes, varșapet Nicol Pașiniani, gâlhavoluțean, pierectere, unețel, am văzut anguțean hortinist, vorin hortian tamnerit, bați masna excelen, arapetuțean nahagah nu azgain jorovin nahagah. Când ar felen haestani, arcef tarațați, marta hraveșnerii, hahtarman, avea bereu harțer. Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանը և Սերդար Քլեչը 3/4 հանդիպումն են անցկացրել Վիեննայում։ Կողմերը պայմանավորվել են հնարավոր ամենասեղմ ժամկետներում Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը հատելու հնարավորություն ապահովել։ Համապատասխանաբար Հայաստան և Թուրքիա այցելող երրորդ երկրների քաղաքացիների համար և որոշել են սկսել այդ ուղղությամբ անհրաժեշտ գործընթացները։ Պայմանավորվել են նաև հնարավոր ամենասեղմ ժամկետներում մեկնարկել Հայաստան-Թուրքիա ուղիղ օդային բեռնափոխադրումների իրականացումը և որոշել են սկսել այդ ուղղությամբ անհրաժեշտ աշխատանքը։ Բացի դրանից քննարկվել են այլ հնարավոր կոնկրետ քայլեր, որոնք կարող են ձեռնարկվել երկու երկրների միջև լիարժեք կարգավորման վերջնական նպատակին հասնելու համար։ Կողմերը կրկին ընդգծել են իրենց պայմանավորվածությունը շարունակելու կարգավորման գործընթացը առանց նախապայմանների։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը հետևել է M2 Երևան Երասխ Գորիս Մեղրի Իրանի սահման միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգվող հատվածներում ընթացող աշխատանքներին։ Նախարարը մասնավորապես դիտարկել է M2-ի այն հատվածը, որը անցնում է Սիսիանի տարածաշրջանով, ինչպես նաև M2-ի միջպետական ճանապարհի այն երկարությամբ հատվածը, որը անցնում է Վայոց ձորի մարսով։ Այս հատվածում կատարվում են հողային աշխատանքներ, սողանքային հատվածներում իրականացվում է հենապատերի կառուցում։ Ով նախատեսված է ճանապարհին առկա մի քանի կամուրջների նորոգում։ Աշխատանքների պայմանագրային արժեքը 2 միլիարդ 897 միլիոն դրամ է։ M2 միջպետական ճանապարհի այլ հատվածներում նույնպես ընթանում են նորոգման աշխատանքներ։ Շինաշխատանքները կատարվում են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայ է եղել ազգային անվտանգության ծառայության պետական պահպանության ծառայության կազմավորման օրվան նվիրված միջոցառմանը։ Վարչապետը շնորհավորել է ծառայության աշխատակիցներին և նշել, որ այն իրականացնում է գործառույթներ, որոնք չափազանց կարևոր են պետության բնական օնգործունեության համար։ Ես պիտի ընդգծեմ, որ մենք վերապրել ենք և վերապրում ենք բավականին բարդ ժամանակահատված, և այս ընթացքում պետական պահպանության ծառայությունը իր առջև դրված խնդիրը կատարել է, իր գործառույթը իրականացրել է, և սա արժանի գնահատանքի։ Այնուամենայնիվ, մենք ինչպես պետական կառավարման բոլոր մարմինները, սկսած նախարարություններից, գերատեսչություններից, մենք նաև պետք է երբեք ու երբեք չբավարարվենք մեր աշխատանքի որակով, և պետք է ամեն օրվա հետ աշխատենք ավելի կատարելագործել այն, մանավանդ որ այդ աշխատանքը, ընդհանրապես աշխատանքը մի երևույթ է, որ միշտ էլ կատարելագործման տեղ ունի, և պիտի ընդգծեմ, որ մենք պետական պահպանության ծառայության ինստիտուցիոնալ զարգացման նոր փուլ ենք մտնում, գիտեք, որ կառավարության ծրագրում նշված է և հաղթական որոշումը կայացված է, պետական պահպանության ծառայությունը առաջիկայում օրենսդրական փոփոխություններից հետո գործելու է որպես վարչապետի ենթակա մարմին, և իհարկե ինստիտուցիոնալ կարողությունների զարգացումը այս առումով չափազանց կարևոր է, և անձնակազմի աշխատանքի որակի բարձրացման մասին է խոսքը, և տեխնիկական հագեցվածության մասին է խոսքը, և մենք այս ուղղությամբ իհարկե պետք է հետևական լինենք և լուծենք մեր առջև դրված խնդիրները։ Վարչապետը ընդունել է նաև Գերմանիայի Դաշնային Հանրապետության տնտեսական համագործակցության նախարար Շուլցեի գլխավորած պատվիրակությանը։ Վերջինս Գերմանիայի կառավարության պատրաստակամությունն է հայտնել շարունակելու զարգացնել Հայաստանի հետ փոխշահավետ գործընկերությունը և համատեղ ծրագրերը։ Նշվել է, որ Հայաստանն ու Գերմանիան ունեն հարաբերությունները զարգացնելու ներուժ։ Վարչապետը տեղեկացրել է, որ 2022 թվականի հունվարից Հայաստանում տնտեսական ակտիվության բարձր ցուցանիշ է արձանագրվում և մեր երկրի ներդրումային միջավայրը կարող են հետաքրքրական լինել գերմանական բիզնեսի համար։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը ևս հանդիպել է Շուլցեի հետ։ Գործընկերները հայ և գերմանացի լրագրողների համար հանդես են եկել նաև մամուլի ասուլիսով, ամփոփելով հայ-գերմանական տնտեսական նոր համագործակցության շուրջ քննարկումները։ Այսօրվա մեր հանդիպման ժամանակ ես շեշտել եմ անհրաժեշտությունը համագործակցության ընդլայնել հիմնականում արդյունաբերության ոլորտում, քանի որ Գերմանիան, գիտեք, աշխարհի ամենախոշոր արդյունաբերական երկրներից է, և
Ուզում եմ շեշտել արդեն Գերմանիայի կառավարության մեծ օժանդակությունը տուրիզմի բնակավարում, բացի այդ այսօր քննարկվեց մի շատ հետաքրքիր մեր համար համագործակցության հնարավորություն։ Գերմանիայի դաշտությունը ունի ծրագիր իր արդեն թոշակառու դարձած բարձրակարգ մասնագետներին արտերկրի որպես խորհրդատու ուղարկել։ Ուզում եմ ես մի անգամ հայտնել այն գոհունակությունը և ոգևորվածությունը, որ Հայաստանպետության կառավարությունը ունի Գերմանիայի հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելու առթիվ։ Այս մարտահրավերներով լի ժամանակներում մենք մեծապես կարևորում ենք այն երկրների հետ համագործակցությունը, որոնք միտված են բարեփոխումներ իրականացնելու եւ նպատակաուղված գնում են բարեփոխումների ճանապարով։ Հայաստանն այդ երկրների շարքում է։ Մեր հայ գործընկերների հետ այսօր պայմանավորվեցինք զարգացման քաղաքականության շուրջ, մինչ այս ունեցած մեր համագործակցությունը բարձրացնել մեկ այլ նոր մակարդակի, որն արդեն երկկողմ ուղիղ հարաբերություններ է ենթադրում եւ դրանք ենթադրում են նաեւ ուղիղ միջկառավարական խորհրդատվություններ և բանակցություններ, որոնց շրջանակում կտրվեն անհրաժեշտ միջոցները այն բոլոր ուղությունների համար, որոնք պայմանավորվել են իրականացնել։ Գերմանիան հետամուտ է լինելու Հայաստանին հետայսույևս օգնել իր հավակնոտ ծրագրերի և բարեփոխումների ճանապարհին։ Այսօր առիթ ունեցանք այցելել Հայաստանի ձեռնարկություններից մեկը, որն արդեն իսկ օգտվում է էներգաարդյունաբերության ոլորտում մեր աջակցության ծրագրերից մեկից, և վերականգնվող էներգակիրների ոլորտի խթանումը ոչ միայն կարևոր է կլիմայի պաշտպանության համար, այլ նաև կարևոր է քաղաքական առումով, երկրներին հնարավորություն տալով իրենց էներգետիկ անկախությունն ու ապահովությունը հաստատելու համար։ Ոստիկանությունից հայտնում են, որ նախորդ տարվա համեմատ այս տարվա առաջին կիսամյակում կտրուկ աճել է քաղաքացիություն ստանալու դիմումների քանակը։ Այսպես, եթե 2021 թվականի հունվար-հունիս ամիսներին Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումների քանակը կազմել է 3448 դիմում, ապա 2022 թվականի նույն ժամանակահատվածի համար այն կազմում է 9917 դիմում։ Քաղաքացիություն ստանալու համար մոտ 200%-ից ավելի դիմելիության աճը, ըստ ոստիկանության, պայմանավորված է հիմնականում Ռուսաստանի Դաշնությունում ապրող ազգությամբ հայերի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և Հայաստանի քաղաքացիություն անձնագիր ձեռք բերելու պահանջի հետ, որն իր հերթին առաջացրել է մեծականակ հերթեր անձնագրային և վիզաների վարչությունում։ Ոստիկանությունից նաև հայտնում են, որ հունիսի 25-ից սկսած քաղաքացիություն ստանալու դիմումները քննարկվելու են 90 աշխատանքային օրվա ընթացքում նախկինում սահմանված 6-ամսյա ժամկետի փոխարեն։ Պետական եկամուտների կոմիտեն կանխել է միջազգային փոստային առաքանիներով թմրամիջոցի ապօրինի ներմուծման փորձ։ Հայտնաբերվել է տարբեր տեսակի թմրամիջոցներ, մանրամասները տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է անզիջում պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Վերջին ամիսներին ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության իրավապահ համագործակցության և տեղեկությունների վերլուծության բաժնի աշխատակիցների կողմից իրականացվող թիրախային վերլուծությունների և նույն վարչության Զվարթնոց բաժնի աշխատակիցների համատեղ ջանքերի շնորհիվ Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության Զվարթնոց օդանավակայանի կարգոբեռնային համալիրի մաքսային հսկողության գոտում մաքսային զնման են ենթարկվել Միացյալ Նահանգներից, Մեծ Բրիտանիայից, Իտալիայից, Գերմանիայից, Հայաստանի Հանրապետություն Էքսպրես Բեռներ փոխադրողների կողմից Հայաստան ներմուծված միջազգային փոստային առաքանիներ, ինչի արդյունքում թիրախավորված բարձր ռիսկանություն ունեցող առաքանիների միջից հայտնաբերվել են տարբեր քաշերի և քանակի մեթամֆետամին, էքստազի, կրիստալ, մեֆեդրոն տեսակի թմրամիջոցների նմանվող զանգվածներ, որոնք թաքցված են եղել առաքանու մեջ հայտնաբերված սկավառակի տուփի, խաղաթղթերի, դեմքի համար նախատեսված դիմակի, սարքավորումների համար նախատեսված տուփերի մեջ և այլն։ Փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենս գրքի 267 և 1 հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներով ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից նախապատրաստվել են նյութեր, որոնք հայտնաբերված թմրամիջոցի զանգվածների հետ տրամադրվել են ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությանը։ ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը հորդորում է քաղաքացիներին ձեռնպահ մնալ նմանատիպ գործողություններից, անօրինական ճանապարհով արգելված ապրանքներ ներմուծելուց, քանի որ իրականացվում է մշտադիտարկում և թիրախային վերլուծություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Վերջին տեղեկությունները ուկրաինական ռազմաճակատից։ Ռուսները հրետանային կրակ են բացել Սումիի և Չեռնիգովի շրջաններում գտնվող ուկրաինական ստորաբաժանումների ուղությամբ։ Խարկովի ուղությամբ ռուսական բանակը իր ուժերը կենտրոնացրել է նախկինում զբաղեցրած դիրքերը պահելու և ուկրաինական զորքերի առաջխաղացումը կասեցնելու վրա։ Սլավյանսկի ուղությամբ ընթանում են պաշտպանական մարտեր։
Միացյալ Նահանգները հայտնել է Ուկրաինային 820 միլիոն դոլարի ռազմական օգնության հերթական փաթեթի հատկացման մասին։ Համաձայն Պենտագոնի մամուլի ծառայության կմատակարարվեն նոր զենիթ-արթիռային նասմաս համալիրներ և հակահարետանային ռադարներ։ Պենտագոնը կտրամադրի նաև հավելյալ զինամթերք միջին հեռահարության HIMARS հրթիռային համակարգերի և 150 000 արկ ռետանու համար։ Սա 2021 թվականի օգոստոսից ի վեր Միացյալ Նահանգների կողմից Ուկրաինային փոխանցված պարազինության և տեխնիկայի 14-րդ փաթեթն է։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի վարչակազմի իշխանության գալուց ի վեր Ուկրաինայի ընդհանուր ֆինանսավորումը կազմել է 7.6 միլիարդ դոլար, ռուսական հատուկ գործողության մեկնարկից ի վեր 6.9 միլիարդ դոլար։ Ռուսաստանը հայտարարել է Եվրոպայի խորհրդի մասնակի և երկարաձգված համաձայնագրերի մասնակցության դադարեցման մասին։ Համապատասխան որոշումը ստորագրել է վարչապետ Միխայել Միշուստինը։ Փաստաթղթի համաձայն Ռուսաստանը դադարեցնում է մասնակցությունը թմրամիջոցների և կախվածությունների դեմ միջազգային համագործակցության խմբում, բնական աղետների և տեխնոլոգիական աղետների դեպքում կանխատեսման, կանխարգելման և աջակցության մասին Եվրոպայի խորհրդի մասնակի բաց համաձայնագրում։ Ցանկում ներառված է նաև կինեմատոգրաֆիական և տեսալսողական ստեղծագործություն համատեղ արտադրության և տարածման Եվրոպական հիմնադրամի Եվրոպական աուդիովիզուալ դիտարանի աշխատանքները կարգավորող համաձայնագրերը, սպորտի վերաբերյալ ընդլայնված մասնակի համաձայնագիրը, Եվրոպայի խորհրդի մշակութային երթուղիների վերաբերյալ ընդլայնված մասնակի համաձայնագիրը։ Իրանի հարավային Հորմոզգան նահանգում 6 մագնիտուդ հզորությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Նախնական տվյալներով զոհվել է 5, վիրավորվել 12 մարդ։ Ստորգետնյա ցնցումների էպիկենտրոնը գտնվել է Հորմոզգանի Բենդերլենգի քաղաքից 61 կիլոմետր հյուսիսարևելք։ Երկրաշարժից հետո 2 ժամվա ընթացքում այդ շրջանում արձանագրվել է 4.2-ից 6.2 մագնիտուդով մի քանի հետ ցնցում։ Ցնցումները զգացվել են նաև Դուբայում և Աբու Դաբիում։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Նարեկ Մանուկյանը ընդունել է ՄԱԿ-ի տիեզերքի գործերով Պեկինի գրասենյակի, տիեզերքի և խոշոր աղետների միջազգային խարտիայի փորձագետների թիմին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են տիեզերական տեղեկատվության կառավարման խնդիրները, հնչել են մի շարք առաջարկություններ աղետների դեմ պայքարում տիեզերական տեղեկատվության կիրառման զարգացման նպատակով ռազմավարական փաստաթղթերի և ուղեցույցների մշակման վերաբերյալ։ Հետխորհրդային շրջանում առաջին անգամ Երևանում կառուցվել է տրոլեյբուսային երթուղու նոր ուղեհատված, այս մասին իր Facebook-յան էջում հայտնել է Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Համար 2 տրոլեյբուսային երթուղու մինչև Հովիկ Հայրապետյանի անվան ձիարշավարան ուղեհատվածը ամբողջությամբ պատրաստ է։ Նշեմ նաև, որ Երևանի քաղաքապետարանը հայտարարել է 15 նոր տրոլեյբուսների ձեռքբերման մրցույթ, որի հայտերի բացումը տեղի կունենա հուլիսի 25-ին, գրել է քաղաքապետը։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով,
Delta Telecom 48-րդ ալիքով, Telemax 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Opticom 905-րդ ալիքով, Arpinet 18-րդ ալիքով, Շիրակ Telecom 2-րդ ալիքով։